عرفت سيبوس من كانكا يزيز خوستيت بيل فورمينج إلي بيت كيلر هيد خوستينج أشور منك خوستينج ميا يهجور نري ماسي أبات أوف كتي ميا يهجور إنج ميا يهجور دا ماشكا ميا يهجور نري كام هايرن جيرا هارس نري هماش շատ ընդհանրապես սիմեք հատ չկա։ Դե ինչ մենք այսօր կխոսենք։ Մյա եղջուրը դի ուտելիքն ես մի ուտում, հասկանում եք, նա շատ է սիրում դի ուտելիքները, մենք այսօր դրա մասին կսովորենք, լավ։ Միաժուրը կարող է թռնել։ Միաժուրը կարող է հիմա ասեցի, չէ՞ չկա։ Միաժուրները լինում են երբ։ Լինում են մենակ շատ եւ շատ տարիներ առաջ։ Շատ, երբ ոչ դինոզավրեր կային, ոչ դրակոններ կային, այդ ժամանակ կային այդպես բաներ, այդպես ասած կային էլի, բայց մարդ չկար։ Դե ինչ սկսեցինք, դու գիտեք, որ մենք այսօր իրար հետ մի փոքրիկ բան ենք անելու։ Մենք այսօր իրար հետ կսովորենք Unicorn, բայց նաև մենք իրար հետ կսկսենք երգել ու պարել, երգել ու պարել, ով գիտի երգել ու պարել, ճիշտ ասած ոչ մի Unicorn չի պարում, չի երգում, չի խոսում և չի լսում։ Նա կենթանի է, դե ինչ տեսություն։ Մենք այսօր կխոսենք դրա մասին, ես ձեզ հարցեր եմ տալիս, ունեք մի փոքրիկ ժամանակ։ Ով է ով կենթանիների մասին, ով է ով ունի սպիտակ ունկունջ, նա վախնում է գայլերից։ Իսկ պատասխան դա նապաստակն է, ով է ով, որ նա փիսիկի հետ կրվում է։ Ճիշտ է, դա մեր շնիկն է։ Դե ինչ հարցերը ավարտվեցին, մնաց երկու հարց։ Ով է ով, մի երկար վիզ։ Ճիշտ է, դա մեր ընձուղտն է, ով է ով, ունի երկար քիթ, արդեն երկարն է դրանցանք։ Ճիշտ է, դա մեր փիրիկն է, դե ինչ տեսություն։